Petr var tas nevet, zez hete Kristinen. Neman vel Kristosin asele, xore tsangutyam sertel, ճանաչել եւ կատարել իր խոսքը. Ողջույն, բոլորիդ մաղթում եմ ուրախ փետրվարի 16 եւ տարվա 7-րդ շաբաթ. Անգիր անելու նպատակով եկեք կարդանք 3 անգամ այս շաբաթվա հատվածը Փիլիպեցիներին 1:6. Ես կկարդամ առաջին անգամ. Եվ հաստատ համոզված եմ սրանում, որ նա, ով ձեր մեջ այս բարի գործը սկսեց, ավարտին կհասցնի մինչև Հիսուս Քրիստոսի օրը. Երկրորդ անգամ դուք կարդացեք և ես կլռեմ, և այդ ընթացքում դուք մտորեք այս բարերի իմաստի վրա. Եվ երրորդ անգամ եկեք միասին կարդանք Փիլիպեցիներին 1:6. Եվ հաստատ համոզված եմ սրանում, որ նա, ով ձեր մեջ այս բարի գործն սկսեց, ավարտին կհասցնի մինչև Հիսուս Քրիստոսի օրը. Այսօրվա Աստվածաշունչից ընթերցվող հատվածները հետևյալներն են. 5 տակարան, Խեֆտացված 3:1-4:35, Սաղմոս 23:1-6, Առակաց 9:1-6, Նոր կտակարան, Մաթեոս 27:55-66. Մաղթում եմ ձեզ ուրախ և օրհնյալ օր, մինչ հաջորդ հանդիպում։